Առավոտյան Միքայել Նալբանդյանի անվան թիվ 35 դպրոցում ես ավանդաբար միշտ այդտեղ եմ լինում բոլոր ընտրություններին, գոնե օրվա մեջ ինչ-որ մի պահի անպայման մտնում եմ, որտեղ այդ տեղամասում մշտապես կեղծիքներ են լինում եւ աղաղակող։ Նախորդ ընտրություններին այդ ընտրատարածքային հանձնաժողովի նախագահի վրա քրեական գործ հարուցվեց նույնիսկ։ Նու այնտեղ հայտնի ընտրակեղծարարների որջ է եւ ես սովորության համաձայն գնացի այնտեղ։ Գնացի այնտեղ, իրավիճակը հենց մտա շատ լարված էր, ահավոր լարված էր։ Ինչ-որ սենց սափրագլուխների խումբ էր, բան։ Ես անկեղծ ասած ավելի ուշ նկատեցի, որ այդ սափրագլուխների խմբի մեջտեղում Ալրաղացի Լևոնն է հայտնի, Լևոն Սարգսյանն է ԱԺ պատգամավոր, ինքն է կանգնած։ Մի խոսքով տենց, որ մենք խնդրեցինք, որ ինքը դուրս գա, որտեվ իրավունք չուներ տեղամասում գտնվելու եւ ընդհանրապես այդ տեղամասը բարդակ էր հիշեցնում։ Ու ամեն ինչ սկսեց այդտեղից, որ ինքը այլակոտ, ես 25 տեղ տուն ունեմ, որտեղ ուզեմ մտնելու եմ, ընտրելու եմ, ժամանակի Մարինե Խառատյանին նախապես ասել, որ 25 տեղ տուն ունի եւ ամենտեղ մտնելու է քվեարկի, եւ ասում ենք դու գնա այստեղից, ասում է ես ընտրող եմ, ես չեմ գնալու, բան այդպես։ Մի խոսքով արդեն սեռական բնույթի հայհոյանքների անցավ, այսպես խառնված ես հակադարձեցի իրեն իր լեզվով, իր, ասենք ինձ ասեց լակոտ, ես ասի լակոտը դու ես, բան, այնտեղ ուրիշ խոսքեր էլ եղան։